Azat lurere շարունակում է աշխատանքը արտակարգ ռեժիմով, ես Հայդա Կիրակոսյանն եմ բարև ձեզ. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ ուղիղ եթերում արադարձել է Արցախում ստեղծված իրավիճակին ադրբեջանական ուժերի կողմից սկսած լայնած ավալ հարձակմանը, նշելով, որ տարօրինակ և տարակուսելի էր այն տեղեկությունը, որ Ադրբեջանն այդ գործողությունների մեկնարկի մասին պաշտոնապես տեղյակ է պահել Ռուսաստանի Դաշնությանը։ Իհարկե, սա Ադրբեջանի վարկածն է, տեղեկատվությունը, որի վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել, սակայն փաստն այն է, որ մենք այդ գործողության մասին ՌԴ մեր գործընկերներից որևէ տեղեկություն չենք ստացել, նշել է վարչապետը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ժամը 13-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը սկսել են Լեռնային Ղարաբաղի ըստ էության ամբողջ տարածքի հրետագործությունը և նաև որոշ ժամանակ անց սկսել են նաև գործողություն Լեռնային Ղարաբաղի շփման գիծը խախտելու և Լեռնային Ղարաբաղում դիրքեր և որոշ տեղեկությունների համաձայն նաև բնակավայրեր վերահսկողության տակ առնելու ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղի հետ իհարկե մենք կապի մեջ ենք, բայց կապի որոշակի խնդիրներ կան, բայց ընդհանուր տեղեկությունը դա է, որ սկզբից ամենատարբեր այդ թվում ռեակտիվ հրետանային միջոցներով հարվածներ են հասցվել Լեռնային Ղարաբաղի տարածքին, այնուհետև մի քանի ուղություններից ցամաքային գործողություն են սկսել ընդդեմ Լեռնային Ղարաբաղի։ Այս ընթացքում իհարկե Ադրբեջանը նաև տեղեկատվական ուղեկցում է իրականացնում գործողությունների և նաև մեզ համար տարօրինակ և տարակուսելի էր տեղեկությունը, որ Ադրբեջանը այդ գործողությունների մեկնարկի մասին տեղյակ է պահել պաշտոնապես Ռուսաստանի Դաշնությանը, իհարկե սա Ադրբեջանի վարկածն է, տեղեկատվությունն է, և ուզում եմ սրա վրա ուշադրություն հրավիրել, սակայն փաստն այն է, որ մենք գոնե այդ գործողության մասին Ռուսաստանի մեր գործընկերներից որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Իհարկե նաև ասել, որ այս իրադրությունը անկանխատեսելի էր, չի կարելի, որովհետև ինչպես նախորդիվ ասել եմ կառավարության նիստերում, մենք տեսնում էինք իրադրության լարումը և նաև այսօր արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ այդ ընդգծումը կար, որ երեք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցած հանդիպումը Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների հետ Լեռնային Ղարաբաղի դեմ գործողությունների ռազմական գործողությունների դիվանագիտական նախապատրաստություն էր և փաստորեն դա արդարացվեց։ Իհարկե մենք անմիջապես անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ ենք հրավիրել Հանրապետության նախագահի, ազգային ժողովի նախագահի մասնակցությամբ և քննարկել ենք իրադրությունը և պիտի արձանագրենք, որ այսպիսով Ադրբեջանը ըստ էության մեկնարկել է Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ենթարկելու ցամաքային օպերացիան և ինչպես արդեն արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ նշված է, մենք կարծում ենք, որ առաջինը Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը պետք է միջոցներ ձեռնարկեն և երկրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նույնպես ակնկալում ենք, որ միջոցներ ձեռնարկվի։ Իհարկե այս ընթացքում արդեն կան մեկնաբանություններ ցավոք, որոնք փորձ են անում այս տեղի ունեցող գործընթացը կապել Հայաստանի այս կամ այն որոշման հետ, բայց ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել այն, ինչ բազմիցս ասել է, Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու
մանդատ չի տվել եւ մեր մշտական խնդիրը եղել է եւ շարունակում է մնալ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովումը եւ դա է եղել մշտապես մեր օրակարգում։ Տարօրինակ եմ համարում Ադրբեջանի այն հայտարարությունը, թե մարդասիրական միջանցք են թողնելու խաղաղ բնակչությանը Լեռնային Ղարաբաղը լքելու համար։ Սա էթնիկ զտումների ուղիղ գործողություն է, որովհետև իսկ ինչ է տեղի ունենում, եթե իրենք հայտարարում են, որ տեղի է ունենում այսպես կոչված հակահաբեկչական գործողություն եւ քաղաքացիական ենթակառուցվածքներին եւ քաղաքացիներին հարված չի հասցվում, այդ դեպքում հարց է ծագում. Ինչու են նրանք հայտարարում մարդկանց Լեռնային Ղարաբաղից դուրս գալու համար մարդասիրական միջանցք բացելու մասին? Եթե նրանց ասած իրականության հետ կապ ունենար, ընդհակառակը պիտի հորդորեին քաղաքացիներին պատասպարվել, մնալ ապաստարաններում եւ դուրս չգալ այնպիսի վայրեր, որտեղ նրանք ակամա կարող են խոցվել։ Եվ այս տրամաբանությունը, որ զարգացնում է Ադրբեջանը, ակնհայտորեն ցույց է տալիս էթնիկ զտման կոնկրետ գործողության մեկնարկ։ Բայց ես ուզում եմ նաև գնահատել իրադրությունը Հայաստանի տեսակետից։ Նախ ասեմ, որ այս պահի դրությամբ Հայաստանի սահմանների երկայնքով իրադրությունը կայուն է հարաբերականորեն, այսինքն իրադրության տեսանելի և էական փոփոխություն մենք չունենք։ Բայց ինչպես ասել եմ և ասում եմ հիմա, ընդգծում եմ, որ այս գործողության հիմնական և առանցքային թիրախը և նպատակը Հայաստանի Հանրապետությանը ռազմական գործողությունների մեջ ներքաշելն է։ Տեսեք, այսօր մի շարք ադրբեջանական լրատվամիջոցներ և նաև պաշտոնական լրատվամիջոցներ կամ իշխանությունների հետ կապ ունեցող լրատվամիջոցներ տեղեկություն են տարածում, որ իրենք հարվածներ են հասցնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների ուղղությամբ, նկատի ունենալով Լեռնային Ղարաբաղը։ Եվ ցավոք այս նույն տեղեկատվությունը կրկնում են նաև մեր մի շարք գործընկերներ, որոնք ասում են, որ Հայաստանին և Ադրբեջանին կոչ ենք անում դադարեցնել ռազմական գործողությունները։ Ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմական գործողությունների մեջ ներքաշված չէ, և ուզում եմ հերթական անգամ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Եվ նաև մեր հանրության ուշադրությունն եմ ուզում հրավիրել ներքին և արտաքին մի շարք ուժերի վրա, որոնք անպայմանորեն ուզում են, որ Հայաստանը ներքաշեն լայնածավալ ռազմական գործողությունների մեջ։ Դա տեսանելի է, և մենք մեր դիրքորոշմամբ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությանը ռազմական էսկալացիայի մեջ ներքաշելու փորձերը մեզ համար անընդունելի են, և մենք կառավարելու ենք այս գործընթացը, ինչքան էլ հասկանում ենք, սիրելի ժողովուրդ, այս իրադրությունում մեր բոլորի զգացողությունների, էմոցիոնալ և բազմաթիվ այլ խնդիրներ, բայց մենք չպետք է հնարավորություն տանք, որ որոշ մարդիկ, որոշ ուժեր արտաքին, նաև ներքին Հայաստանի պետականությունը դնեն հարվածի տակ։ Ցավոք պիտի արձանագրեմ, որ ինչպես և սպասվում էր, հիմա արդեն տարբեր տեղերից հնչում են ընդհուպ Հայաստանում հեղաշրջում իրականացնելու կոչեր։ Ահա Հայաստանի պետականությունը և պետությունը այս պայմաններում պետք է արձագանքի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Բայց իհարկե այս իրավիճակում շատ մեծ բան է կախված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, Հայաստանի Հանրապետության ժողովրդից, որոնք իմ խորը համոզմամբ պիտի ստապ սառը վերաբերվեն ստեղծված իրավիճակին, ինչքան էլ դա դժվար է։
Piti grahek vor inchkan dzhvar e yurakanchuri hamar, arnvazn nuynkan dzhvar e nayev inz hamar, anvtangutyan khorhrdi antamneri hamar, yerkri ghekavarutyan hamar, bayts menk ais pahin voreve chhashvarkvats, voreve katrup gortsogutyun, voreve arkatsakhntrayin gortsogutyun chpetk e irakanatsnenk. Iarke, ես հասկանում եմ նաև, որ տեղեկատվության որոշակի պակաս կա, եւ տեղեկատվության պակասը նաև պայմանավորված է նրանով, որ Լեռնային Ղարաբաղում, ինչպես նշեցի, հրետանային հարվածների պատճառով կապի հանգույցներ են վնասված, եւ այդ պատճառով տեղեկատվության հոսքի որոշակի դժվարություններ կան, բայց այնուամենայնիվ կարծում եմ մեր լրատվամիջոցները եւ մարմինները ըստ հնարավորի կապի մեջ են Լեռնային Ղարաբաղի հետ եւ նրանց հումանիտար բնույթի աջակցություն ցույց տալու համար անհրաժեշտ միջոցները կձեռնարկեն ըստ իրավիճակի։ Այս պահին կարծում եմ այսքանը ունեմ ասելու եւ կրկին անգամ կոչեմ անում, խնդրում եմ, հորդորում եմ չտրվել սադրանքների, պահպանել սառնասրտություն, հետևել պաշտոնական տեղեկատվությանը եւ պաշտոնական լրահոսին, իհարկե բոլոր հնարավոր միջոցները կձեռնարկվեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պատշաճ կարգով բոլոր իրադարձություններից տեղեկացված լինի, եւ իհարկե շատ կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք կարգով գործի իրավակարգը և պահպանվի կայունությունը, որտեղ բոլորիս հասկանալի է, որ իրավակարգի և խաթարման և կայունության խաթարումը հենց այն նպատակն է, որ իրենց առաջ դրել են այն ուժերը, որ գործում են և նպատակադրված են գործել ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Այսքանը այս պահին, սիրելի հայրենակիցներ, ըստ անհրաժեշտության, նաև ես անձամբ ձեզ տեղեկատվություն կտամ իրադրության վերաբերյալ, իրադրության իմ գնահատականները կկիսեմ ձեզ հետ, և նաև պետական մարմինները, արտաքին գործերի նախարարությունը, ըստ անհրաժեշտության մյուս պետական մարմինները հանդես կգան համապատասխան հայտարարությամբ։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները շարունակում են տարբեր զինատեսակներից կրակը շփման գծի երկայնքով։ Ադրբեջանն օգտագործում է հրետանային միջոցներ եւ աթսներ։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ձեռնարկում են նաեւ դիրքային առաջխաղացման փորձեր։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը ձեռնարկում է պաշտպանողական բնույթի միջոցառումներ։ Արցախի ՄԻՊ Գեղամ Ստեփանյանը հայտնել է, որ կան բազմաթիվ զոհեր եւ վիրավորներ խաղաղ բնակչության շրջանում, այդ թվում երեխաներ։ Այս պահին հավաքագրված տվյալների համաձայն Ադրբեջանի հարձակումների հետևանքով կա առնվազն 2 զոհ, այդ թվում 1 երեխա եւ 11 վիրավոր, այդ թվում 8 երեխա։ Համացանցում տեսանյութ է տարածվել, որում երևում են ադրբեջանական զինուժի իրականացրած ռմբակոծությունների հետևանքով առաջացած ավերածությունները Ստեփանակերտում։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Ստեփանակերտու մոթային տագնապ է միացել։ Արցախի մեր աղբյուրները հաղորդում են, որ Ստեփանակերտի հարակից տարածքներից անընդհատ հարվածների ձայներ են լսվում։ Զանգվածային հրետանային ռմբակոծություն է սկսվել։ Արցախի նախկին ՄԻՊ Արտակ Բեգլարյանը ևս հայտնել է, որ Ադրբեջանը ծանր հրետանի է կիրառում Արցախի որոշ շրջաններում։ Նա նաև գրառում է կատարել, նշելով, որ Ալիևի ցեղասպան ռեժիմը տևական սովից հետո սկսեց արցախցիների ցեղասպանության արյունալի փուլը։ Սրանք են ձեր իրավունքների ու անվտանգության երաշխիքները, Ռուսաստան, ԱՄՆ-ը։ Արցախի ՄԻՊ Գեղամ Ստեփանյանը X-ի միկրոբլոգում գրում է, Ադրբեջանը լայնածավալ հարձակում է նախաձեռնել Արցախի դեմ, թիրախում է նաև քաղաքացիական համայնքների շրջակայքը, այդ թվում Ստեփանակերտը։ Սա ցեղասպանություն է, ուրիշ ոչինչ, իսկ միջնորդները մեզ իրավունք ու անվտանգություն են խոստանում Ադրբեջանի կազմում։
Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, նշելով, որ ամիսներ շարունակված Արցախի շրջափակումը վերացնելու հարցում միջազգային հանրության ձախողումը հանգեցրեց Ադրբեջանի կողմից նոր լայնամասշտաբ հարձակման իրականացման։ Միջազգային դերակատարների Արցախում շրջափակումը չեղարկելու և ցեղասպանությունը կանխելու ձախողումը կանաչ լույս վառեց Ադրբեջանի համար ռազմական հարձակում սկսելու շրջափակման մեջ գտնվող 120 000 արցախցիների դեմ, ասվում է X-ի սոցիալական հարթակում ԼՂ արտաքին գործերի նախարարության գրառման մեջ։ Իդեպ Բաքուն հայտնել էր, որ ադրբեջանական կողմը իր գործողությունների մասին տեղեկացրել է Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի հրամանատարությանը և թուրք-ռուսական դիտորդական կենտրոնի ղեկավարությանը։ Արցախից մեզ հայտնում են, որ ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ կապի դուրս գալ չի հաջողվում, խաղաղապահներն անհետացել են։ Ադրբեջանական լրատվամիջոցները տարածում են տեսանյութ, որում երևում է, թե ինչպես է Ադրբեջանի ռազմատեխնիկայով բարձված շարասյունը ուղևորվում դեպի Շուշի։ ՌԴ ԱԳՆ հատուկ ներկայացուցիչ Մարիա Զախարովան հարցին, թե Բաքուն ծանուցել է ռուսական կողմին Արցախում ռազմական գործողությունների մասին, ՌԴ ԱԳՆ-ն հայտարարել է, որ ներկայումս շփումներ են ընթանում Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի հետ կապված։ Ավելին, նա նշել է, թե ադրբեջանական կողմն իրենց պարբերաբար տեղեկացնում է արցախցիների դեմ իրականացվող «մեջբերում եմ» հակահաբեկչական գործողությունների ընթացքի մասին։ Զախարովայի հայտարարությունները հատում են տրամաբանության բոլոր սահմանները։ Նա նշել է, թե ՌԴ ԱԳՆ-ն կոչ է անում Ադրբեջանին ու Հայաստանին դադարեցնել ռազմական գործողությունները։ Ինչ կապ ունի Հայաստանը Ադրբեջանի կողմից Արցախի դեմ իրականացվող ռազմական գործողությունների հետ։ Ինչու է Ռուսաստանը փորձում Հայաստանը ներքաշել պատերազմի մեջ։ Իդեպ ռուսական կողմը Ադրբեջանին տրամադրել է Արցախում մեր բոլոր դիրքերի, տեխնիկայի տեղակայման վայրերի կոորդինատները, ապա հեռացել նշված տեղերից, որից հետո Ադրբեջանը սկսել է զանգվածային հրետակոծությունը։ Այս մասին Facebook-ում գրել է Մովսես Հարությունյանը, հղումանելով Արցախի իրաքփյուրներին։ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ մամուլի քարտուղարն արձագանքել է ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցչի հայտարարությանը։ Ի պատասխան ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցչի Հայաստանին և Ադրբեջանին ուղված ռազմական գործողությունները դադարեցնելու և դիվանագիտական կարգավորման վերադառնալու կոչի հայտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ներգրավված չեն ռազմական գործողություններում։ Հայաստանի Հանրապետությունը մշտապես հավատարիմ է եղել առկա բոլոր հարցերի բացառապես քաղաքական և դիվանագիտական ճանապարհով լուծմանը համապատասխան առաջարկներով, նշված է մեկնաբանության մեջ։ Իսկ Թուրքիայի պաշտպանության նախարարն աջակցություն է հայտնել Ադրբեջանի գործողություններին։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովը Թուրքիայի իր գործընկեր Գյուլերին հեռախոսազրույցում տեղեկություններ է փոխանցել Լեռնային Ղարաբաղում իրականացվող գործողությունների մասին։ Գրառում է կատարել Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամային հարցով ԵՄ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը։ Նա առադարձել է ԼՂ նկատմամբ Ադրբեջանի սկսած ագրեսիային, նշելով. «Ողբերգական հաղորդումներ այսօրվա ականների պայթյունների հետևանքով ադրբեջանցիների զոհերի մասին, շարունակվող ռազմական գործողությունները միայն կվատթարացնեն իրավիճակը։ Բաքվի և Ղարաբաղի հայության միջև իրական երկխոսության ապահովման համար անհապաղ հրադադարի հրատապ անհրաժեշտությունը խաղաղ գոյակցության հասնելու միակ միջոցն է», նշել է Կլաարը։ Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ռազմական գործողությունները պետք է անհապաղ կասեցվեն, կրկին X-ի սոցիալական հարթակում նման գրառում է կատարել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Այսօր սարսափելի լուրեր են ստացվում նախկին Լեռնային Ղարաբաղի շրջանից։ Ադրբեջանի ռազմական գործողությունները պետք է անհապաղ կասեցվեն, որպեսզի հնարավոր լինի իրական երկխոսությունը Բաքվի և Ղարաբաղի հայերի միջև, գրել է Շարլ Միշելը։ Այս ժամի համար լուրերն այսքանն էին, մենք շարունակելու ենք աշխատել արտակարգ ռեժիմով, այնպես որ մեր հաջորդ թողարկմանը հետևեք 17:30-ին մինչ այդ ժամը առայժմ։